Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Արարատի մարզային վարչության և Արտաշատի բաժնի քրեական հետախույզների ու մայրաքաղաքի պարեկների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում մարտի 3-ի գիշերը Երևանից Իծեռնակա Բերդի խճուղում հայտնաբերվել, ձերբակալվել և Արտաշատի բաժինը տեղափոխվել անցած տարվա դեկտեմբերից հետախուզվող 29-ամյա երիտասարդ, որը Արտաշատի բնակիչ է։ Հիշեցնենք, որ 2022 թվականի հոկտեմբերի 13-ին նա միջամտել էր Երևան Երազխ ճանապարհի հարևանությամբ գործող ռեստորանային համալիրներից մեկում կատարված վեճին, ձերքերով ու ոտքերով հարվածներ հասցրել մասնակիցներից մի քանիսին, ապա հրազենով կրակոցներ արձակել։ Դեկտեմբերի 1-ին նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է մակարով ատրճանակ լիցքավորված փամփուշտներով։ Նա ներկայացվել է քնչական մարմնին, ապա կալանավորվել։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։